Բարև ձեզ, սիրելի սեբաստացիներ, ես Անահիտն եմ, Միլենայի տատիկը, մայրական կողմից, ուզում եմ ներկայացնել մի նկարի պատմություն։ Հայրս Օնիկի Գիտխանյանը նկարիչ ներկարարեր, և ձմռան ամիսներին ազատ ժամանակ նկարներ, տարբեր նկարներ, նկարիչների համար պատրաստում էր վրձիններ, գիպսի արձանների համար կաղապարներ, մեր տանը կային շատ նկարներ, երբ մենք քույրերով ամուսնացանք, հայրս բոլորիս էլ նվիրեց իր նկարած նկարներից։ Ինձ նվիրած նկարում պատկերված էր բնություն, այդ նկարը երկար ժամանակ կախված էր մեր տան պատից, որին նայելով ես հանգստանում էի և հիշում հորս։ Բայց երբ ծնվեց իմ առաջնեկը, Միլենայի մայրը, ես որոշեցի, որ այդ նկարը հետո պետք է փոխանցեմ նրան, երբ նա մեծանա, որպես պապիկից հիշատակ, աղջիկս էլ, Միլենայի մայրը, ստանալով նկարը, որոշել էր այն փոխանցել իր առաջնեկին։ Ես էլ Մենան եմ, ու քանի որ ես իմ մայրիկի առաջնեկն եմ, նկարը ինձ է փոխանցվելու, երբ ես մեծանամ, այդ նկարը հիմա փակցված է իմ սենյակում։ Ես էլ երևի այդ նկարը հետո կփոխանցեմ իմ առաջնեկին։ Այս են մեր մի նկարի պատմությունը։